Ողջույն սիրելիներս, դուք գտնվում եք Սահական ուշե խոհանոցում, որի համար անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր դիտում են իմ տեսանյութերը, ովքեր գրում են մեկնաբանություններում, ովքեր քաջալերում են ինձ իրենց բարի խոսքերով և ոգևորում իմ հետագա աշխատանքը ճիշտ կազմակերպելու համար։ Շնորհակալ եմ նաև նրանց, ովքեր նոր են միացել իմ ալիքին և գուցե դեռ մտածում են արժե միանալ, թե ոչ, համոզված եմ, մինչև տեսանյութի վերջը դուք արդեն կորոշեք, կարելի է մնալ։ Այսքանը սիրելիներս որպես նախաբան, իսկ հիմա տեսնենք, թե ինչ ենք պատրաստելու այսօր։ Ինչպես տեսնում եք, այսօրվա իմ աշխատանքը պիտի կատարեմ շերտավոր խմորով։ Շերտավոր խմորից ես պիտի պատրաստեմ գլանակներ, բադամբուրի և միքս կաթա։ Այժմ ես պատրաստում եմ գլանակների միջուկը, որի համար վերցնում եմ 9 թեյի գդալ կտրատած ընկույս։ Հիմա կասեք ինչու 9 գդալ, որովհետև ես պիտի ամբողջ խմորը բաժանեմ 9 մասի և մենք ունենալու ենք 9 գլանակ։ Երբեմն լինում է, չէ, որ ասում ենք, այս ավելացած ընկույզը շաքարած ինչ պիտի անենք, հիմա ինչ անենք, որ կօգտագործենք, որպեսզի նման բաներ չառաջանա, նախապես ամեն ինչ հարկավոր է հաշվարկել հենց սկզբից։ Լցնում եմ 4 գդալ շաքարավազ, գուցե մի քիչ-քիչ եղավ, մեկն էլ կավելացնեմ, 5-ը, սա արդեն նախընտրության հարց է, եթե քաղցրեք սիրում շատ, կարող եք շատ լցնել, բայց ինձ թվում է այսքանը բավական է։ Մի փոքր վանիլին, ավելի նուրբ համ հաղորդելու համար և մեր միջուկը պատրաստ է։ Հիմա կասեք, անպայման է կտրատած, ես կպատասխանեմ այս հարցին, անպայման չէ։ Ուղղակի չգիտեմ ինչու, այս տեսակ խմորեղենների մեջ, մանավանդ շերտավոր խմորի մեջ, ես գերադասում եմ դնել կտրատած տաշեղներով գեղեցիկ ընկույս։ Խմորը բացում ենք զգուշությամբ, սկզբում թեթև սեղմելով, հետո արդեն կարող ենք կրտնակել։ Մի փոքր հնարավոր է ալյուրուզի խմորը, որովհետև ամեն դեպքում սառցախցիկից եմ հանել։ Ովքեր նոր են միացել իմ ալիքին կամ գուցե չեն տեսել, հիշեցնում եմ, որ ես ունեմ շերտավոր խմորի իմ տարբերակը, որը տեղադրված է YouTube-ում, կարող եք գտնել։ Հենց այդպես Սահական ուշի խոհանոցում շերտավոր խմոր։ Եվ օգտվեք այս շերտավոր խմորից, շատ հաջող է, չհաջողվելու տարբերակ չկա։ Տեսեք, բացում եմ գունդը, մի թիս և 4 մատ, այսպես մոտավորապես չեմ ուզում սանտիմետրերի հետևից ընկնել, ավելորդ մասերը կտրատում եմ, մի ափսոսացեք, որովհետև սրանք էլ առանձին կարող եք դնել թխվի, վրան մի փոքր շաքարի փոշիկ անեք և շատ համեղ կարող եք ուտել։ Իսկ եթե այդ օրը նախատեսել եք նաև Նապոլեոն, ուրեմն շատ ավելի լավ փշուրների հարցը հեշտ կլուծվի։ Տեսեք, յուրաքանչյուր մասը ես վերցնում եմ 5 մատ, հենց այսպես, քառակուսի է բացվածքը, տեսեք նույնչափ երկարությունը և լայնությունը, ինչպես պիտի լինի քառակուսու մեջ, կտրատում եմ, 9 մասի եմ բաժանում, այսինքն մենք կունենանք մի գնդից 9 գլանակ, սրանք նորմալ չափեր են, ավելի փոքր կամ ավելի մեծ չեմ կարծում, որ լինի։ Ահա, տեսեք, խճողակը ես հավասարաչափ տարածում եմ ամբողջ խմորեղենի մակերեսին այս քարակուսիների մեջ, ճիշտը միանգամից դասավորելն է, որպեսզի թեկուզ եթե մի փոքրիկ ավելանա, դուք կարողանաք շատ ու քիչ անելով արդեն տեղավորել։ Տեսեք, իմ մոտ մի փոքր մնացել է, կտեսնեմ, որտեղ որ քիչ է, այդտեղ էլ կտեղադրեմ։ Ահա, եւ այսպես մենք ավելցուկ չունեցանք, ոչ մի բանի համար չենք ափսոսելու։ Ահա, այսպես թեթև շարժումներով, տեսեք, շատ գեղեցիկ, բարուրի նման, այսպես ասած, իրար վրա ենք բերում և վերջ։ Մեր գլանակները արդեն պատրաստ են, ջեռոցը նախապես տաքացված է, այժմ տեսեք, իմ տապակի մեջ ես տեղավորել եմ 9 գլանակ, 5 և 4,
Այսպես ավելի նպատակահարմար եմ գտնում տեղավորել, որ թխվելու ժամանակ իրար չկպչեն։ Թխելու ենք 180-200 աստիճան ջերմաստիճանում, 25-30 րոպե։ Այժմ ես կպատրաստում եմ երկրորդ գնդի համար նախատեսած խճողակը, բադամբուրի կոչվող։ Տեսեք, ես վերցրեցի 5 թեյի գդալ ընկույս, հիմա կավելացնեմ նաև կես թեյի գդալ դարչին, շատ համեղ է սա դարչինով, և չամիչ։ Մի լավ խառնում եմ, որպեսզի դարչինը լավ հավասարապես տարածվի ամբողջ այս խճողակի մեջ, շատ ու քիչ չլինի։ Բացում եմ երկրորդ գունդը, նորից նույն չափ, բայց սրա կողքերը չեմ կտրում, որովհետև ես պիտի կտրատեմ կլոր ձևով, շրջաններ պիտի անեմ։ Աշխատելու եմ այս գործիքով, շատ հետաքրքիր գործիք է, և ասեմ, որ շատ հին պատմություն ունի, գնել եմ սա 1995 թվականին Հունաստանի Սալոնիկի քաղաքից, իմ համար այն ժամանակ սանորություն էր, և մեծ սիրով օգտագործում եմ մինչև այժմ։ Լցնում եմ 1 թեյի գդալ միջուկը, տեսեք ինչքան գեղեցիկ է, իսկ թխվելուց հետո յուրահատուկ համ ունի, չամիչը, դարչինը, ընկույզը, ահա, տեսեք, այսպես սեղմում ենք, և ստացվեց շատ գեղեցիկ մի փաթեթ։ Տեսեք, երկրորդն էլ եմ ցույց տալիս։ Այստեղ շատ ու քիչ սեղմելուց ոչինչ չի փոխվում, միևնույն է, խմորը ինքը բարձրանալու է։ Տեսեք, ընդամենը 2 մմ հաստություն ունի այս խմորը, գուցե ավելի քիչ, բայց շատ հաջող, շատ լավ բարձրանում է թխվելուց հետո, կտեսնեք, դեռ իհարկե չի թխվել, բայց ամեն դեպքում համոզված եմ, որ պիտի բարձրանա, որովհետև երբեք այս խմորը ցածր չի լինում։ Եվ հիմա տեսեք վերջինը ինչպես եմ փաթաթում ես, եթե չունեք այս գործիկը, դա մեծ ցավ չի, կարող եք կտրել բաժակով կամ որևէ կլոր ինչ-որ մի ձևանմուշով, այսպես, ահա, եզրերը հանգիստ բերում եք իրար վրա, սեղմում եք, տեսեք բավականին էլ ամուր եմ սեղմում, մի վախեցեք, բայց մի ճզմեք, ընդհանրապես շերտավոր խմորը չի սիրում, որ իրեն ճզմում են, սեղմեք, բայց թեթև։ Հիմա մեկ ուրիշ ձև եմ ուզում ձեզ ցույց տալ, բադամբուրին նաև ուրիշ ձևով եմ ես փաթաթում, սա էլ է հետաքրքիր, կարծում եմ ձեզ դուր կգա, ահա, տեսեք, բավականին խմոր ունենք մտածելու համար, թե ինչ պիտի լցնենք այդ խմորի վրա, ավելացածների մասին է իհարկե խոսքս։ Տեսեք, մեջտեղում լցնում եմ միջուկը, քարակուսու անկյունային գծերով այդպես իրար վրա եմ բերում, և հիմա հետ պիտի ծալեմ, սպասեք ձեզ ավելի լավ ցույց տալու համար, դիրքը փոխեմ, այ այսպես, ահա, տեսեք, ծայրերը հետ ենք բերում, և ստացվում է սիրտիկի նման, թե լաչակի նման, չգիտեմ սա ինչ է, չգիտեմ էլ ես որտեղից եմ տեսել կամ ումից եմ սովորել, բայց անհիշելի ժամանակներից այս ձևով ես թխում եմ։ Երկրորդն եմ ցույց տալիս, տեսեք, նորից նույն ձևով լցնում եմ միջուկը, ահա, էլի անկյունագծով այդպես ծալում ենք, և հետ ենք բերում երկու թևիկները, ահա, և երրորդը, տեսեք, մենք նորից ավելցուկ չունեցանք, և մեր ամբողջ ընկույզը, չամիչը և շաքարավազը օգտագործվեց այս մի քանի խմորեղենների մեջ։ Աշխատում ենք ոչ մի բան չթափելու սկզբունքով։ Այսքանը, տեսեք, ստացած այս գեղեցիկ պատկերները։ Այժմ այս խմորեղենն էլ
կուղարկենք ջեռոց 180-ից 200 աստիճան ջերմաստիճանում 25-30 րոպե թխվելու համար։ Եթե նկատեցիք, խմորի վրա ոչինչ չեմ քսում, որովհետև վերջում շաքարի փոշի պիտի անենք։ Հիմա ես ուզում եմ ցույց տալ երրորդ գունդը, ինչ պիտի անեմ։ Սա պիտի թխեմ 3 տեսակ միջուկ պիտի խառնեմ. Խորիզ, չամիչ եւ ընկույզ։ Դրա համար էլ ես այս խմորեղենի անունը դրել եմ միքս գաթա, որովհետև խառնում եմ մի քանի տեսակ բան։ Դուք ինքներդ էլ կարող եք փորձել ըստ ձեր ցանկության։ Կարող եք խորիզի մեջ դնել կտրատած չրեր, գետնանուշ կամ բոված բնդուկ, մի քիչ մանրացրած։ Ես իմ նախասիրությունն է շերտավոր խմորի մեջ գերադասում եմ միայն ընկույզ դնել։ Տեսակ չափերը 2 թիս լայնությունը, երկարությունը եւ մի թիս ու 4 մատ։ Չեմ ուզում սանտիմետրերի մեջ մանրանանք։ Չափելով այդպես ավելի լավ է։ Տեսեք, խորիզը տարածում ենք։ Մոտ օրերս ես նաև ցույց կտամ իմ խորիզի պատրաստման եղանակը և շերտավոր խմորով իմ գաթա թխելու տարբերակներից մի երկուսը։ Հիմա չամիչն էլ և ռուլետի նման, այսպես զգուշությամբ գեղեցիկ փաթաթում ենք մինչև վերջ։ Սա բոլորիս համար շատ պարզ ձև է, մանավանդ գաթաների պատրաստման թխելու ժամանակ շատ ենք օգտագործում այս ռուլետա ձևը, որովհետև խորիզը շատ է լինում, ես էլ եմ այդպես սիրում։ Ահա, հիմա բայց սա մի քիչ ուրիշ ձևով պիտի պատրաստենք։ Կտրատում եմ եռանկյունաձև, բայց այն նեղ մասը, որը որ պիտի լինի եռանկյուն, եռանկյուն չի դառնում։ Չենք կտրում, տեսեք, մի մատ լայնությամբ հատված ենք թողնում, այսինքն ստացվում է սեղանա նման ինչ-որ մի բան, բայց որպես այստեղ մաթեմատիկական գիտելիքներ ի ցույց չդնենք, ավելի լավ է ավելի պարզ ու հասարակ լեզվով բացատրենք։ Այս շերտը փոքր էր, դնում եմ մի կողմ, իհարկե դա էլ կթխենք, բայց ինչ որ պիտի ստանանք, դրանից չենք կարող ստանալ։ Տեսեք, փայտիկի օգնությամբ սեղմում եմ, տեսնում եք ինչքան գեղեցիկ են շերտերը բացվում։ Այ այսպես, երկրորդն եմ ցույց տալիս, նորից տեսեք, այդ միացրած մի մատ լայնություն ունեցող ծայրից, այս փոքր գնդերը խանգարում են ինձ։ Նորից սեղմում եմ և շատ գեղեցիկ ձև է ստանում։ Միայն խորիզով էլ կարող եք այս ձևը անել, առանց չրերի, չամիչի, առանց ասենք ընկույզի, ընդհանրապես կարող եք խորիզը դնել և այսպես թխել։ Երբ որ ես գաթան ցուցադրեմ, երևի թե մի գունդը կփորձեմ այսպես թխել կամ մի գնդի մի մասը։ Հիմա էլ մի հատ էլ այս կողմից նայեք, տեսեք շերտերը ինչքան գեղեցիկ են։ Համն էլ է շատ գեղեցիկ, ահա, տեսեք, էլից ու չենք քսում և ուղարկում ենք թխելու։ Ահա, սիրելիներս, խմորեղենը պատրաստ է, գեղեցիկ, փխրուն, շերտերը լավ երևում են, տեսեք, ինչքան լավ շերտեր են առաջացել։ Այսքանը սիրելիներս, այսօր ես ուզում էի ձեզ հետ կիսվել իմ այս 3 խմորեղենների ցուցադրումով։ Բաղադրատոմսը պարզ է, շերտավոր խմոր և մնացած միջուկները ըստ ձեր ցանկության։ Ահա ես կփորձեմ կտրատել բադամբուրի այս տեսակը։ Տեսեք ինչքան լավ են շերտերը թխվել, միջուկը նույնպես, տեսեք ինչքան լավ է բարձրացել, շերտերն առանձնացել են իրարից։ Հիմա գլանակը ցույց տամ, տեսնում եք ինչքան լավ են թևիկները, մենք դրեցինք
թևիտակ չէ, բայց տեսեք թևիկները շատ լավ դուրս են եկել, այն երանգյունաձև ծայրերը ու բարձրացել վերև։ Իհարկե այս ամենը խոսում է խմորի բարձր որակի մասին։ Այսքանը սիրելիներս, կարծում եմ ձեզ դուր եկավ տեսանյութը, եթե չեք բաժանորդագրվել իմ ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և ասում եմ ցտեսություն, մոտ ապագայում նորից հանդիպելու հույսով։ Այսքանը, ցտեսություն։